է լինելու Եվրաքվեի նախաձեռնության արդյունքների հետ։ Հիշեցնեմ, որ Եվրաքվեի նախաձեռնությունը հասավ նրան, որ մեր շուրջ 60,000 քաղաքացիներ ստորագրություն դրեցին այն գաղափարի շուրջ, որ Հայաստանը պետք է անդամակցության հայտ ներկայացնի Եվրամիության անդամակցելու համար եւ այդպիսի քաղաքական կուրս որդեգրի։ Այդ ամենը ընդունվեց իշխանության կողմից եւ քաղաքական մեծամասնության շնորհիվ ընդունվեց օրենք հենց այդ մասին։ Իսկ այդ օրենքը այնպես չէ, որ մենք պետք է դնենք պահարանում այն թանկանոց սերվիսի նման տարին մեկ, ինչպես սովետի ժամանակ էին անում, եւ համարենք սրանից էլ ունենք։ Ոչ, սա քաղաքական կուրսի մասին է, որը ենթադրում է նախ որպես օրենք կատարման համար պարտադիր անելիքներ եւ երկրորդը սա քաղաքական կուրս է, որի վրա պետք է աշխատի ողջ պետական մեքենան ամենօրյա ռեժիմով եւ մենք հենց սրան ենք հետամուտ լինելու որպես հանուն հանրապետության կուսակցություն։ Իսկ դա նշանակում է, որ մեր պետական մեքենան թեկուզ եւ իր կառուցվածքով արդեն իսկ որպես բազային պահանջ այս խնդրին պետք է համապատասխանի։ Համապատասխանում է այս պահին, ոչ չի համապատասխանում։ Եվ Աստված սիրեք բավական է բալանսավորել։ Հարցեր կան, որոնք բալանսավորելու մասին չեն կարող լինել։ Չի կարող լինել բալանս աղբը հավաքելու եւ չհավաքելու միջև։ Հայաստանը պետք է ընթանա Եվրամիությանը անդամակցելու կուրսով, իսկ ճանապարհից պետք է մաքրվեն բոլոր խոչընդոտները։